Ողջույն արդեն իսկ վերմակով քնող իմ ընկերներ։ Սա նորբանի 17-րդ թողարկումն է, իսկ դա նշանակում է, որ այսօր ես ձեզ համար պատրաստել եմ հերթական հետաքրքիր նորությունների փունջը։ Նենց որ եկեք երկար չսպասենք ու միանգամից անցնենք նորությունների։ Գնացինք։ Samsung ընկերության կողմից թողարկված նոր Neo QLED 4K Smart հեռուստացույցը զարմացնում է իր բազմաֆունկցիոնալությամբ։ Արեստական բանակայության միջոցով հեռուստացույցը բարելավում է պատկերը նեյրոնային ցանցերի օգնությամբ, իսկ Neo Quantum 4K պրոցեսորը ապահովում է 4K որակ նույնիսկ ցածր որակի տեսանյութերի դեպքում։ Neo QLED տեխնոլոգիան ձեզ հնարավորություն կտա վայելելու միլիարդավոր գունային երանգներ և կապահովի 100%-անոց գունային ծավալ։ Quantum Matrix տեխնոլոգիայի շնորհիվ հեռուստացույցը ապահովում է պատկերի բարձրակարգ դետալիզացիա։ Սա թույլ է տալիս վայելել նույնիսկ ամենամութ տեսարանները։ Պատկերացրեք, որ այս հեռուստացույցով դիտում եք Batman-ի նոր ֆիլմը։ Ձայնային մասը նույնպես հիացնող է։ Dolby Atmos ձայնային տեխնոլոգիան ապահովում է 60 Watt հզորությամբ ընկղմվող ձայնի էֆեկտը, ինչի շնորհիվ էկրանի շուրջը գտնվող բարձրախոսները ստիպում են դիտողին կլանվել տեսարանի մեջ։ Object Tracking Sound Plus-ի շնորհիվ ձայնը հետևում է էկրանի օբյեկտին և կենտրոնանում նրա շուրջը, տալով կինոթատրոնի զգացողություն։ Neo QLED 4K դիզայնը մինիմալիստական է, այն կինտեգրվի ցանկացած ինտերիերում։ Հեռուստացույցը ունի շրջանակ, իսկ հաստությունը ընդամենը 26 մմ է։ One Remote Universal վահանակը կառավարում է ոչ միայն հեռուստացույցը, այլ նաև դրան միացված այլ սարքեր։ Բացի դա, Samsung-ը նաև հոգետանում բնության մասին։ Այդ իսկ պատճառով վահանակն աշխատում է արևային մարտկոցի միջոցով։ Եվ սա դեռ ամենը չէ։ Հեռուստացույցը հնարավորություն է տալիս ձեր տանը հեռավար գրասենյակ ստեղծել։ Շնորհիվ իր multi-view ռեժիմի, միաժամանակ մինչև 2 էկրանի օգտագործման, ինչպես նաև տեսազանգերի, ձեր հեռախոսը կարելի է միացնել հեռուստացույցին ընդամենը 1 հպումով։ Հայաստանում ներկայացված տարբեր չափսերով էկրանի նորացված մոդելները մոտ ապագայում կարող եք ձեռք բերել պաշտոնական գործընկերներից։ Իսկ Samsung Neo QLED 4K հեռուստացույցի մասին ավելի մանրամասն իմանալու համար ուղղակի անցեք նկարագրություններում դրված հղումով։ Աթոռի վրա նստել բոլորս էլ սիրում ենք, հատկապես երկար քայլելուց հետո։ Իսկ երբևէ մտածել եք ինչ կլիներ, եթե այն աթոռը, որի վրա նստած եք, ունենար շարժիչ։ Մատոռ էլի։ Փաստորեն կան մարդիկ, որոնք մտածել են։ Մեքենաներ արտադրող գերմանական հանրահայտ Volkswagen ընկերությունը ստեղծել է էլեկտրական շարժիչով գրասենյակային աթոռ, որը 1 լիցքավորումով գնում է 12 կիլոմետր։ Աթոռի առավելագույն արագությունը 20 կմ/ժ է։ Դրա վրա տեղադրված են լուսարձակներ, ազդանշան, հետևի տեսախցիկ, սենսորային էկրան և մուլտիմեդիա համակարգ։ Նաև առկա է ամրագոտի, որպեսզի գրասենյակի ներսում աթոռը վարելիս ձեզ ապահով զգաք։ Volkswagen-ն ասում է, որ աթոռը շատ օգտակար է այն մարդկանց համար, որոնք աշխատում են այնպիսի ընկերություններում, որոնց տարածքը շատ մեծ է։ Իրականում լավ բան է, ուղղակի ես էս նույնի կրավաթը կուզեի։ Շարժիչով աթոռներից խոսեցինք, շարժիչով ճամպրուկներից էլ խոսենք։ Ճիշտ է, ես արդեն մի քանի տարի է ստեղծել եմ, բայց հաստատ շատերի համար նոր բան է։ Ուրեմն ստեղծվել է մի ճամպրուկ, որը դուք ուրել քայլեք, ինքն իրենով կգա ձեր ետևից։ Forward X ընկերության կողմից ստեղծված այս խելացի ճամպրուկը հիանալի միջոց է բոլոր նրանց համար, ովքեր հաճախ են ճամփորդում։ Գրելով ճամպրուկի հետ տրվող թևնոցը, այն ակտիվացնելուց հետո ճամպրուկը կհետևի թևնոցին, այսինքն ձեզ։ Ճամպրուկի վրա տեղադրված սենսորները ֆիքսում են իր դիմաց ելած օբյեկտներին, ինչի արդյունքում ճամպրուկը թեքում է իր ուղությունը, որպեսզի չբախվի օբյեկտի հետ։ Այնուհետև արագություն հավաքելով հասնում է ձեզ։ Ճամպրուկի միջոցով հնարավոր է նաև լիցքավորման դնել հեռախոսը։ Իսկ եթե դուք չնկատեք եւ չափազանց շատ հեռվանաք ճամպրուկից, ձեր թևնոցը ազդանշան կտա այդ մասին։ Գնալով թրջող մեքենաներ սկսվում են ավելի հաճախ ստեղծվել։ Չինական Xpeng ընկերությունը ներկայացրել է նոր թրջող մեքենա։
X-Peng ընկերության կողմից ստեղծված այս մեքենան հնարավոր է վարել ինչպես ճանապարհի վրա, այնպես էլ օդում։ Մեքենայի վրա տեղադրված պտուտակները բացվում են անհրաժեշտության դեպքում եւ մեքենան ասես վերածվում է ուղաթիռի։ Վարելու մեթոդիկան վերծված է ուղաթիռից, սակայն չափազանց պարզեցված է։ Մեքենան ունի երկու նստատեղ, իսկ թրիչքի համար նախատեսված պտուտակները 8 են։ Այն էլեկտրական է եւ մեկ լիցքավորումով կարող է թռչել 35 կիլոմետր, իսկ մաքսիմալ արագությունը 130 կմ/ժ։ Իսկ այս Սաուդյան Արաբիայում թռչում են ոչ թե մեքենաները, այլ առաքիչները։ Վերջերս Սաուդյան Արաբիայում լայն տարածում գտավ մի տեսանյութ, որտեղ երևում է, թե ինչպես է առաքիչը հատուկ սարքի միջոցով թռչելով տեղ հասցնում պատվերը։ Այս մասին դեռևս պաշտոնական հայտարարություններ չկան, սակայն հասկանալի է, որ տվյալ ընկերությունը փորձարկում է պատվիրված սնունդը կամ ապրանքը թռչելու միջոցով տեղ հասցնելու տեխնոլոգիան։ Այսպես առաքիչները խուսափում են խցանումներից և պատվերը տեղ է հասնում շատ արագ։ Իրականում Հայաստանում էլ է գործում այս թռչող առաքիչների ծառայությունը։ Ուղղակի մի քիչ ուրիշ ձև։ Աննախադեպ։ Չինական մի շատ հայտնի ընկերության տնօրեն է նշանակվել ռոբոտ։ Չինաստանի Հոնգ Կոնգ քաղաքում գործող NetDragon WebSoft ընկերությունը տնօրեն է նշանակել արհեստական բանականությանը։ Հենց արհեստական բանականությամբ աշխատող ռոբոտն է կարևոր որոշումներ կայացնում ընկերության գործունեության մասին, տալիս առաջադրանքներ աշխատանքի ընդունում կամ աշխատանքից հեռացնում մարդկանց եւ այլն։ Բայց պատկերացնում եք, տնօրենի վրա մեկը մի օր պատահական ջուր լցնի, տնօրենը կփչանա։ Ֆրանսիայում բռնել են աշխարհի ամենամեծ ոսկե ձկնիկը։ Մի բրիտանացի ձկնորս Ֆրանսիայի գետերից մեկում ձկնորսություն կատարելիս վախեցել է, երբ կարթը ինչ-որ շատ ծանր բան է բռնել։ Մեծ ջանքեր գործադրելով նա ջրից դուրս է հանել կարթն ու տեսել հսկա ոսկե ձկան։ Իր տեսակի մեջ այն եղել է ամենամեծը։ Բրիտանացի ձկնորսը այնքան հիացած է եղել տեսնելով այդ ձուկը, որ նրան վերջում կրկին բաց է թողել։ Գինեսի ռեկորդների գրքում է գրանցվել աշխարհի ամենածեր շունը։ ԱՄՆ-ի Կալիֆոռնիա նահանգում բնակվող Ջինո անունով շունը վերջերս գրանցվել է Գինեսի ռեկորդների գրքում որպես աշխարհի ամենատարեց շուն։ Ջինոն 22 տարեկան է։ Շանտերը, ում անունը Ալեքս Վոլֆ է, ասում է, որ շանը որթեգրել է 2002 թվականին Կոլորադոից, երբ շունն ընդամենը 2 տարեկան էր։ Այդ ժամանակ Ալեքս Վոլֆը գաղափար անգամ չուներ, որ Ջինոն մի օր դառնալու է աշխարհի ամենատարեց շունը։ Տպագրվել է աշխարհի ամենամեծ գիրքը։ ԱՄՆ-ի Տեխաս նահանգում տպագրվել է 7 ոտնաչափ բարձրությամբ եւ 11 ոտնաչափ լայնությամբ մի գիրք, որը ներկապահին համարվում է աշխարհում ամենամեծ տպագրված գիրքը։ Գրքի վերնագիրն է «Ես եմ Տեխասը», որում ներառված են Տեխասի դպրոցներ հաճախող 3-ից մինչև 12-րդ դասարանում սովորող երեխաների կողմից հորինված ստեղծագործությունները։ Գիրքը գրանցվել է նաեւ Գինեսի ռեկորդների գրքում։ Մի մարդ քայլել է Բրազիլիայի վրայով, անցնելով երկու օդապարիկների միջև կապված պարանը։ Բրազիլիայի բնակիչ Ռաֆայել Բրայդին կատարել է չափազանց վտանգավոր եւ միևնույն ժամանակ շատ տպավորիչ մի հնարք։ 2 կիլոմետր բարձրության վրա գտնվող երկու օդապարիկներ իրար կապված են եղել պարանով, որը առանց հատուկ սարքերի ուղակի քայլելով անցել է Ռաֆայել Բրայդին։ Նա ինքն էլ վախենում էր կատարել այս հնարքը, բայց ամեն ինչ անցել է բարեհաջող։ Իսկ այսօրվա համար այսքանը։ Մեկնաբանություններում անպայման գրեք, թե որ նոր բանը ձեզ ամենաշատը դուր եկավ։ Իսկ մենք կհանդիպենք հաջորդ անգամ, որպեսզի դուք շարունակեք իմանալ բազմաթիվ նոր բաներ։ Մինչ նոր հանդիպում։